եկեղեցու զանգերն են, այսօր կիրակի ա մեզ մոտ, երևի ժամը 11-ն է կամ 12-ը։ Հուսամ 12-ը չի, հուսամ 11-ն է։ Ընկերներ ջան, այնքան զբաղված եմ, առավոտից գործեր, գործեր, գործեր։ Այսօր արագ ընթրիքի հարցերը լուծեմ, տունը մաքրեցի, գործեր կար, այդ գործերը անեմ։ Ընթրիքի համար լազանյա եմ ուզում պատրաստեմ, միս ա հարկավոր, մեկ էլ տոմատի մածուկ։ Գնամ հիմա արագ ետ գնեմ, գամ պատրաստեմ, որ վազեմ։ Մազերս պետք ա ներկեի, դա էլ չեմ հասցնում անել, բայց դե ներող գտնվեք, սա է, սիրելի թանկագին բարեկամներ, աշխատող կնոջ վազքը։ Գնանք այդ գործերը անեմ, որ չուշանամ այսօր գործից։ Տոպրակի մեջ ինչ կա։ Մի հատ վարունգ, գազար, պղպեղ և սալատի տերև, որ այդքան էլ թարմ չի, վարունգն էլ լավ է, չի հնոտա։ Լավ, ես իմ գնումները հիմնական վերցրել եմ, գնացի կասա։ Տանն եմ, այստեղ մի հատ ջուր, երկու սոկ խնձորի, նարինջ քամելու համար, իտալական սորտն էր սա, հուսամ քաղցրոտ ա, միշտ չի որ քամում ենք, սենց էլ սիրում ենք, որ նարինջ ա լինում ուտելով, հյութալի ա ենք լինում, էս մի հատ լազանյայի համար սենց տոմատ, հուսամ լավը կլինի, միշտ չի որ հավանում եմ տոմատները, բայց դե ստեղ լազանյայի միսը և պանիրը շատ արագ ունեմ ընդամենը 1 ժամ, որ արագ պատրաստեմ, ինձ կարգի բերեմ ու դուրս գամ տանից։ Երևի թե չեմ նկարի, լազանյա պատրաստել բոլորս գիտենք, սիրելի բարեկամներ։ Ես արագ-արագ կպատրաստեմ, որ չուշանամ։ Նարնջից առաջին անգամ եմ վերցնում, սենց կարմրաթուշիկ։ Իտալական ա, շատ համեղ ա, ես չէի վերցրել ու սենց կարմրավուն ա։ Կարմիր ու նարնջագույնը խառն ա, շատ լավն ա, շատ հավանեցի։ Ինչա թե արևա, բոլորը իրենց մեքենաները հանել են ու այն, որ բաց ա լինում վերևի հատվածը հատկապես, այն թիթիզանում են, արևա, չէ, մի քիչ, մեր մոտ արև չկա, հենց արև լինում ա, դուրս են գալիս մարդիկ։ Էս լավ տաք ա, 20 աստիճան ա, լավ տաք ա, մի քիչ թեթևակի քամի կա, չենք դժգոհում։ Ես հասցրի ամեն ինչ, լավ ա։ Մնում ա ավտոբուսս գա, ավտոբուսս ուշանում ա այսօր։ 26 պետք ա անցնեմ, 4 րոպե ա, ուշանում ա, չի կարող։ Դե ոչինչ։ Հերթափոխում աշխատանքը դա ա մի քիչ դժվար, որ անընդհատ ինչ-որ մեկի, ես ինքս փորձում եմ նենց անեմ, որ հանկարծ չուշանամ առաջինը, որովհետև ես եթե ուշանամ, մի աշխատողով ենք։ Ես եթե ուշանամ, մյուս աշխատողը ուշ կավարտի իր գործը, դա մի քիչ այդքան էլ սիրուն չի միշտ։ Եվ 20-25 րոպե շուտ ես այնտեղ եմ։ Երկրորդ բանը, ինչքան հիվանդանաս, ինչ ուզում ա լինի, ճիշտ ա, ունես իրավունք հիվանդանաս, հենց նենց, բայց գիտես, որ այնտեղ բան ա լինում, սենց իրարանցում ա լինում, ոնց որ երեկ իրիկունն էր եղել, ու չգիտեն ում կանչեն, ով կարա գա, ով չի կարա գա։ Մի խոսքով, վատը էն ա, որ աշխատողներ չեն ունենում շատ այստեղ։ Միշտ, քանի որ էլի հարկերը շատ են, բարձր են, ամեն աշխատողին, որ աշխատավարձ են տալիս, երկու այդքան էլ իրանք հարկ են վճարում աշխատողի համար։ Դրա համար մի աշխատողը մի քանի հոգու տեղ աշխատում ա։ Դա ա մի քիչ բան, ճիշտ աշխատավարձը բարձր ա այստեղ, բայց դու էլ մի քանի հոգու տեղ ես աշխատում այստեղ։ Trying to find a flower for his mother. I found a yellow. Finding a flower for his mommy. Lucky. Kolla. We almost our goal. We're almost at our goal. Yeah. We almost achieved our goal. Yeah. But it's okay not to succeed the first time, right? Yeah. Because what can we do? If we don't succeed the first time, what can we do? Another way. Try another way, that's true, yes. Or try again, right? Until we succeed. Why don't you walk your bike? You walk alongside it. No. No? Back here, very far now. The balance. You got the balance? Are you in balance? Yeah. Okay. Sit on the seat and then you'll be able to pedal. Okay. Okay. There you go. There you go. Տեսեք, ոտազներ է վերցրել Ալեքսի համար, մի հատ ուրիշ գույնն էլ կար, կապուտը սիրուն էր էլի, ուղղակի չափսի համար, որ չէի իմանում, կլինի հագով թե չլինի, մեկը վերցրի, որ ասեցի դե փոխելու համար չեն փոխում, կարելի է, փոխում էին, բայց եթե այդ օրը չես հասցնում հետ բերես, հետ չէին վերցնում։ Նմանատիպ էլի խանութ է, սենց հեռախոսս պարզած գնում եմ, այս վերջերս վերջին դեպքերից պատմեմ, մի ուկրաինացի էին, Գերմանիայում էին մնում, դες ոչ ֆրանսերեն գիտեր, ոչ անգլերեն գիտեր, լացելով եկավ, ինչ եղել է, բալա ջան, չես լացում, у меня телефон украли, что мне делать? Ասում եմ, այստեղ մարդ հեռախոսը իրիկունով դուրս էր եկել, այս տարածքում ասել է, թե հանցագործությունը շատ շատ է։ Դանակ կարան քաշեն վրեդ, պայուսակդ տանեն։ Իրիկունվա ժամերին վտանգավոր է։ Ես սենց հեռախոսը սենց, բայց ուղղակի ցերեկ է հիմա, բայց ուղղակի կիրակի է էլի։ Մարդիկ շատ չկան։ Օրը ցերեկով են։ Կարա սենց ինչ-որ մեկը գա, հիմա ձեռքս խլի գնա հեռախոսս։ Գրպան էլ չունեմ, միշտ գրպանս եմ դնում։ Մի խոսքով, այդ էր, ասում եմ, համ նկարում եմ, համ գիտեմ, որ կարան ոնց որ հեռախոսս մի գան ցրեն գնան, համ էլ, բայց միևնույն է, շարունակում եմ։ Լավ, հեռախոսս դնեմ պարուսակս, ժողովուրդ, գնամ նաև տեսնեմ այդ խանութը բաց ա, թե չէ, եթե բաց ա, սիրուն կապուտ գույներ։ Այս սպիտակները լավ ա, բայց շուտ ա կեղտոտվում։ Այդ կապուտները վերցնեմ, դրսում բան թող հագնի։ Կա, լավ, վաղը երկուշաբթի ա, վաղը կգանք։ Մտածում էի կարող ա մարդ էս էլի բաց լինի, այն խանութն ա։ Iconic։ Դրա ոչինչ։ And then we go little ruler on my phone to I think I go to look at the crab. I do that. We probably did. Be sure to like and subscribe. Now, we are making it to go to look at the crab. We are making it to go to the keep the video. Okay. So Minecraft, we play Minecraft, we laugh. So good luck to us. Hit the unportal to go to the Minecraft world. Daddy, you coming with me? Sure. Come. Let's Okay. see the wake up early to pick mommy up. A special mission for Yeah. today. I'm going to do Jojo now. Բարի լույս բոլորիդ, իմ թանկագին բարեկամներ, այսօր սենց զինված բոլորով գնում ենք աշխատանքի, որովհետև մեզ մոտ 1.1 գրևը kilometers, չեն keep left աշխատում, at exit 30 ոչ UEST, ավտոբուսները, then go ոչ over the roundabout. ինքնաթիռները, գործադուլ են անում, դրա համար ինձ ամուսինս է աշխատանքի ուղեկցում իմ անուշիկ տղայի հետ։ After 750 meters, Կազմով գնում keep ենք։ left at 30 UST. I've never heard of such a thing. 30 UST. Այսօր ոնց որ իմ Ասլան Կապլանները տարան գործի, Ալեքսս քնել է։ Տենց էլ գործից հետ եմ բերում, ճանապարհին ես մեքենան ա ուզում լվանա, աչքս ինչ-որ մռմռում ա այս մասը, ինչից ա, չեմ կարող ասել։ Բայց կինանա լվանո։ Ալեքսը քնեց, ուզում էինք բան գնայինք, quick burger, quick կամ այն մյուսը։ Չգիտեմ ոնց ենք անել, հեսա տեսանք կարթնանա, թե չէ, նոր քնեց։ Ասում եմ recycling ջուր են օգտագործում, չգիտեմ, երևում ա, թե չէ, ինչ սև ա։ Դրա համար անդադ լվալ ա հարկավոր լինում։ Դե կեղտոտ ջրով ինչքան ուզում ես լվացի, միևնույն ա կեղտոտ ա լինում։ Չի երևում, ափսոս, փորձում եմ սև գույնը ցույց տալ ձեզ, բայց կամերան չի փոխանցում։ Նես, ուզում ես գնաս, որտեղ ա Quick։ Հա՞։ Երեկ ասում էր գնանք Quick, գնանք Quick, ուզում ես գնաս։ Դե իջի, հասել ենք։ Really, we really going to Quick? Հա։ Baba, ha. Ասես։ No, I didn't. Հա, we are already there. Surprise, դադին surprise ա արել։ Ասեց Ալեքսը արձակուրդ ա, տանենք Quick. What do you think? Daddy, You like daddy's surprise? Mommy, Ջանի։ Mommy, to give me my flower. Հա, կյանքը շատ ապրես. Thank you so much. Very beautiful. Ապրի իմ արևս։ Did you like the surprise? Yeah? Որ ճիշտն ասեմ, ես բացարձակ սոված չեմ, բայց պաղպաղակից չեմ հրաժարվի։ Chicken nuggets. Ալեքսը չգիտեմ ինչ ա կերել, առավոտյան ես տանը չեմ եղել։ Maybe get out to have a pickle. Երևի սոված կլինեն իրեն։ Իրանց ուտելու ժամը 12-ի կողմերն է։ Ես ուշ եմ ընդմիջում արել գործի տեղը, դրա համար սոված չեմ։ No way. Էդ ինչ ա որ։ Տեսնեմ։ Oh my God, you caught that. Dragon Bolting. Սենց աման ա, մեջը տպեր։ Մեկ, երկու հատ տպ ա սենց։ Ինչ ենք վերցրել Ալեքսի համար մանկական սենց box, ձեզ համբուրգեր, կարտոֆիլ, կոլա, գնամ կոլաները բերեմ, ես ինձ համար սրանից մի հատ դատարկ տուփ, կոլա, գնամ կոլաս վերցնեմ, էներգիա հավաքեմ, թե չէ, մի տեսակ էներգիաս մարել է, մարել։ Now let me try that. You can. Քանի ոտքս ընկել ա Rive Gauche, մտածեցի մի հատ արագ տեսնեմ ինչ շորեր ունեն։ Սրա տիպի շորեր ունեմ։ 17.99 արժեն, 18 եվրո։ Այստեղ 90, չէ։ Չէ։ Տեսնեմ, օ, էս ինչ ա, տոմատ, պոմոդորո, էս լավն ա, ինչ արժի։ 9.99, լավն ա, էս Ռոմա, Իտալիա։ Այս շալվարի հետ էլ շատ լավ կլինի։ Տեսնենք, տեսնենք, ուրիշ ինչ ունեն։ Այս սեզոնի համար այնքան սիրում եմ սենց շորեր ես, բայց մեր մոտ սեզոնը շատ չի անում։ Այս էլ շորտեր այս լալերը։ Այս լալերը 50 եվրո արժի, մի րոպե։ Այս լալերը գոտիով։ Շալվարներ ունի։ Օ, շալվարը սենց յուբկա շալվարի նման է, լայնոտ, հետաքրքիր է։ Ինչքան է։ 39.99 էլ է սա։ Բայց պիտի մի հատ փորձեմ, տեսնեմ ինձ կսազի սենց, թե չէ, հետաքրքիր է։ H&M-ում մի քանի հետաքրքիր բան տեսա, որ շատ հավանեցի, բայց մարդիկ հերթ են կանգնած հանդերձարանի մոտ ու չէր ուզում, որ ոնց որ թե զեղչեր ա, ես հետ եմ մնում ինչ-որ մի բանից, չեմ ա որ զեղչեր կան։ Ինչևէ, մազիներ կա, ամենաառաջնահերթն ա, ժամանակ էլ չունեմ, շատ պետք է հասնեմ տուն, Ընթրիք պատրաստ եմ, հիմա մի հատ մազիներ կվերցնեմ, հետո կտեսնեմ, երբ կգնամ այնտեղ, թե ինչ կանեմ։ Միասին կգնանք, եթե չէ, վաղը կգնանք գնումների։ Քան մարդ կա, քանի որ աշխատավարձի օրերն են ամսվա վերջում, որոշ տեղեր աշխատավարձ մարդիկ ստանում են ամսվա վերջում, բայց նաև սոցիալական այդ գումարները ստանում են տենց 27, 28, 26, 27, 28, էլի դրա համար այնքան մարդ կա, որ գումարները ստանում են ու դուրս են գալիս ինձ ծախսելու։ Ոչ մի բան չեմ կարողանում ձեզ համար նկարել, իմ թանկագին բարեկամներ։ Ես էլ փորձում եմ արագ անեմ, մազիներ լավ, այստեղ ոնց որ թե ուրիշ բան չկա։ Մազիներ բաժին գնալ, Աննա ջան, շատ ես խոսում, այ բալա ջան, ափսելվանալու հեղուկը վերցրի, եկեք էլ վերցնեմ, ուր ա մազիներ կստեղ։ Տրուսիկներ են ստացել, ոնց որ թե Ալեքսիս հագով։ Այս հացերը լավն են լինում, բայց ես ինչ հատ թափել ստեղ։ Ծովափում հագնելու համար հավես սառոչկա ունեն։ Լավ բարակ ա, կուպալնիկի հետ։ 18 եվրո է այս։ Այս ինչքան ա։ Այս էլ վատը չի։ 15 էլ սա է։ Սենց կապես ֆռֆռաս ծովափում։ Այս էլ վատը չի, բայց այս մեկը ավելի հավանում է, տեսնում ես, չկա։ Սրա գինը չկա։ Կա, կա, աղջիկ ջան, ուշադիր նայ, 17 եվրո է արժի։ Լավ թեթև է։ Էս էլ ա ծովափին հարմար խալաթը, հագնես ու ֆռֆռաս։ Ինչքան ա։ 14 եվրո է սա է։ Վատը չի էս։ Էս հաստա։ Ծովափնյա այլ հավես բաներ էլ ունեն այստեղ։ Թևնոց 5 եվրո արժի, երկու հատ ա ոնց որ, հա։ Երկու հատ իրար հետ։ Եվ մազակալներ։ Այսպես։ 5,50 էլ սա է։ Որ ճիշտն ասեմ, շատ-շատ եմ ուզում, բայց եթե հերթը ցույց տամ ձեզ, մի ժամ, եթե ոչ ավել, հերթ պետք է կանգնեմ։ Այդ նշանակում է, որ եթե ես այդ հերթը կանգնեմ, իմ տան անդամները սոված կմնան այսօր։ Էս էլ է լավ է։ Օլալա, ինչ անեմ։ Լավ, ավելի լավ է գնացի տուն։ Էս ինչ է ստեղ։ Սենց նայեմ, վաղը գամ։ Էս սրանք էլ են լավը, 4,50-ական ջղեր են։ Էս էլ մի հատ սենց թևնոց է, 4,50։ Էս ինչ է։ Սենց։ Ինչ անեմ։ Ոնց թողնեմ էս ամենը ու հեռանամ այստեղից։ Բայց պետք է։ Ես արդեն տունն եմ, եկա հասա տուն, սիրելի բարեկամներ, ամուսնյակս տեսել ա, ես ուշանում եմ, ասել ա, էս իմ կինը հաստատ ուշանում ա, խանութներով ա անգել, ճիշտ ա կռահել։ Ալեքսի հետ գնացել էին խանութ ու ոնց որ միաժամանակ եկանք տուն, այստեղ վերցրել են դոնաթներ, կաթ, սուրմի ստիկեր են վերցրել իրենց համար, յոգուրտ ըմպելի, բայց սա ավելի շատ, գիտեք, ես անցած անգամ փորձեցի, շատ լավն էր, շատ հավանեցի։ Ինքը ընդհանրապես վրան գրված ա, որ ոնց որ նախաճաշ ամբողջական մենյու, հա, որպես շատ բան ա, խիտ ա, շատ-շատ լավն է, շատ հավանեցի։ Մի խոսքով, այստեղ բանանի համով, այստեղ ելակի համովն են վերցրել։ Մածունը սխալվել ա, ասում ա, այստեղ տեսավ, ասում ա, ես չգիտեի, որ դու սա չես վերցնում, լայթն ա ես սովորական fat-ն եմ վերցնում, որովհետև օրգանիզմի համար fat-ն է հարկավոր, տենց քամած-մամած բաներ հարկավոր չեն, յուղայնությունը, բայց ոչինչ, մի անգամ ոնց որ կարելի է։ Այստեղ սենց յոգուրտ, այստեղ սենց երշիկ, պադանո պանիրն է, պարմեժանի նման, այստեղ մալինա, հապալաս, խաղող, հյութերից Schweppes եմ վերցրել, սենց խառը մրգեր և խնձոր։ Ջեսն ու Ալեքսը, էս որ եղանակները մի քիչ տաքանում է, Ջեսը շատ է սիրում հյութեր, խնձոր ու Ալեքսն էլ դե։ Սենց յոգուրտ եմ վերցրել, հյութ եմ վերցրել, էս մինի օազիսներից սկյուրերն եմ վերցրել, էս յոգուրտն էլ էլի։ Ալեքսանդրը կոնֆետ է հայրիկից ուզել, հայրիկն էլ չի կարողացել մերժել, չնայած տանը լիքը ունենք, բայց դե ամեն դեպքում։ Սա ելակի համով կաթ է, եթե չեմ սխալվում, ինչ է գրած։ Smaak Goût հոլանդերեն է գրած, լետի, հա, կաթ է ելակի համով և բանանը երևի թե ասեցի, ինչքան են վճարել, տեսնեմ հլը։ Ուրա չկա կտրոնը, աչքովս ընկավ նոր ստեղ մի տեղ, հլը մի րոպե։ Ոնց է անցել օրդ, բալես, ոյ։ Հա? Դու Սոնիկ, օ, ես ինչ էր ստեղ։ Եթե կարողանամ կասեմ։ Չէ, չեմ կարող։ Ահա, հեսա մի րոպե, 63 եվրո և 24 սանտիմ դրեցի, այնտեղ ջուր էր, չի տեսել, էդ ինչ ջուր է այդ կողմը։ Ինչն է թափում ստեղ։ Կոֆեն է թափ։ Օ, օլալա, էս ինչ են արել ստեղ։ Կոֆեի ջուրը շատ են լցրել, ամուսնյակս կոֆե է պատրաստել ըստ երևույթին ու կոֆեն հել է թափել ասենց։ Օլա։ Լավ, հեսա այստեղ կմաքրենք։ 63 եվրո էր ոնց որ թե, ինչևէ, սա այսպես։ Սրանք հիմա տեղավորեմ ու կանցնեմ ու անցնեմ իմ գնումների։ Իսկ ես Ակսիոնից գնեցի, այսօր չորեքշաբթի էր, չմտածեցի, որ չորեքշաբթի է, մոռացել էի, մտքիցս թռել էր, որ տեսնեմ շաբաթազեղծ է, չնայած այնքան մարդ էր հավաքվել։ Էս աղի հնդկական ընկույզ է, աղին իմ համար եմ վերցնում, որովհետև ընթացքում, օրվա ընթացքում ճնշումս որ իջնում է, ասել եմ, չէ, աղի բաներ կամ լեզվիս տակ եմ աղ դնում, կամ դե աղը այդքան հաճելի չի ամեն դեպքում։ Աղի չիպս, աղի սենց ինչ-որ բաներ, որ ուտում եմ, միանգամից ճնշումս գալիս է, բարձրանում է, ընկնում է իրա տեղը։ Այստեղ էս հացերից, այստեղ Ալեքսի համար անդրավարտիք, տրուսիկ Սպայդերմենով, երեք ու քանիս էր ոնց որ գինը, երեք հատ է։ Ամենամատչելին հիմա այնտեղ է։ Եվ ափսե լվալու հեղուկ։ Այսքանին հինգ ու քանի սա էր, 5,95, համարյա 6 եվրո։ 1,89 լավաշն էր, լավաշ չէ, էս հացերը։ 4,95 տրուսիկն էր և 74 ցենտ էլ, սա ընդհանուր 13 եվրո 53 սանտիմ, սիրելի բարեկամներ, սրանք էլ տեղավորեմ ու տեսնեմ ընթրիքի համար ինչ եմ պատրաստում։